Արցախի հանրային հեռուստատեսության եթերում աշխատանքն է սկսում օրվարատվական ծրագիրը բարի երեկո։ Մայիսի 30-ին լույս 31-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով բացառությամբ հակառակորդի կողմից ռադիկային զինատեսակներից արձակված մի քանի կրակոցների պահպանվել է կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում ևս օպերատիվ իրավիճակը շարունակել է մնալ հանգիստ։ Հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են միայն ադրբեջանական կողմից տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից արձակված հատուկենտ կրակոցներ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը վերահսկում են սահմանային իրավիճակը և վստահորեն իրականացնում առաջադրված խնդիրները։ Ներկայում Ղարաբաղի հարցով բանակցային գործընթացի շրջանակում երկու հարց է քննարկվում՝ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը և հարակից շրջանների կարգավիճակը։ Այս մասին Նյուսեմի թղթակիցի հետ զրույցում հայտարարել է Սերգեյ Մարկեդոնովը։ Բանակցային գործընթացում ռուս քաղաքագետը մեծ փոփոխություններ չի տեսնում։ Եթե խոսենք համանախագահների մասին, ապա նրանք պնդում են հիմնարար սկզբունքների մասին։ Օրերս հրապարակվեց համանախագահների հայտարարությունն այն մասին, որ ինքնորոշման, տարածքային ամբողջականության և ուժի չկիրառման սկզբունքները միևնույն չափով հավասար են։ Այստեղ նույնպես զգալի փոփոխություններ չենք տեսնում, նշել է Մարկեդոնովը, հավելելով, որ հակամարտության կողմերի մոտ փոխզիջման բացակայությունն ու բռնության աճը վտանգավոր են։ Քաղաքագետը Վիեննայում տեղի ունեցած հանդիպումը համարում է դիվանագիտական գործընթացը որոշակիորեն հունի մեջ դնելու փորձ, բայց երաշխիքներ չի տալիս, որ առաջիկայում բռնության առումով որևէ շարժում չի լինի։ Հանդրադառնալով ԵԱՀ Կմինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովի հայտարարությանը, որ Լեռնային Ղարաբաղը որոշակի փուլում պետք է վերադառնա բանակցային սեղանի շուրջ, նա հիշեցրել է, որ մադրիդյան սկզբունքների թարմացված տարբերակի վերջին կետը հենց այդ մասին է։ Ապրիլ և մայիս ամիսներին մարտական հերթապահություն իրականացրած քաղաքացիական անձինք ֆինանսական աջակցություն կստանան։ Այսօր վարչապետ Արայիկ Հարությունյանի մոտ հրավիրված խորհրդակցության ընթացքում, որի մասնակցել են փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Սամվել Ավանեսյանը, շրջանային վարչակազմերի ղեկավարները, հանրապետական զինկոմիսար Գրիգորի Գասպարյանը, քննարկվել են զորահավաքի կազմակերպման հետ կապված հարցեր։ Առաջիկա օրերին կառավարությունը սկսելու է մարտական հերթապահություն իրականացնող քաղաքացիական անձանց ֆինանսական աջակցության տրամադրումը, այն հաշվարկով, որ նրանց օրական եկամուտը կազմի 5000 դրամ, ներառյալ հիմնական աշխատավարձը, որոշ դեպքերում նաև պաշտպանության բանակից ստացած գումարը։ Աշխատողներն պետական համակարգում կլինի խոշորներով, որոնք ստանում են ավելի ցածր աշխատավարձ ստացալուն կամ ստանալուն ավելի ցածր աշխատավարձ, քան մեր կողմից հաշվարկված այդ գումարը, տարբերությունը սոցապ նախարարությունի ստանալու։ Այս պահին շահագրգիռ կառույցները համագործակցում են կամավորների ցուցակները ճշտելու համար։ Աշխատանքները համակարգում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Շրջաներում խնդիրը համակարգվելու է շրջվարչակազմի ղեկավարի տեղակալներից մեկի միջոցով։ Ապրիլ ամսվա գումարների տրամադրումը սկսվելու է առաջիկա օրերին Արցախ-Պոստի բաժամունքների միջոցով։ Կառավարությունում քննարկվում է նաև պաշտպանության բանակի կարիքների համար օգտագործված մասնավոր տեխնիկայի դիմաց փոխհատուցում տրամադրելու հարցը։ Լուսինե Ավանեսյան, Մերոժան Հայրապետյան, օր։ Կամավորներին տրվող ֆինանսական աջակցության վերաբերյալ օր ծրագրին պարզաբանումներ է տվել ԼՂՀ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Սամվել Ավանեսյանը։ Հարցազրույցը կարող եք դիտել ժամը 18-ի և ժամը 19-ի լրատվական թողարկումներից անմիջապես հետո։ Բունդեսթագում Օսմանյան կայսրությունում 101 տարի առաջ հայերի և մյուս քրիստոնյա փոքրամասնությունների ցեղասպանության և հիշատակի մասին բանաձևի նախագծի քննարկումները նախատեսվում են սկսել հունիսի 2-ին տեղի ժամանակով 11:10 րոպեից, այդ մասին հաղորդում է Բունդեսթագի պաշտոնական կայքը։ Չնայած թուրքական կողմի ճնշումներին, քրիստոնեա դեմոկրատական միություն, քրիստոնեա սոցիալական միություն և սոցիալ-դեմոկրատական կուսակցության խորհրդարանական խմբակցությունների համատեղ նախաձեռնությամբ հայոց ցեղասպանության մասին բանաձևի նախագիծը Բունդեսթագի օրակարգում է ընդգրկվել հստակ ցեղասպանություն եզրույթով։ Նախագծի ընդունմանը կողմ են ինչպես կոալիցիոն, այնպես էլ ընդդիմադիր խմբակցություններ։ Թուրքիայի խորհրդարանի արդարություն և զարգացում ժողովրդահանրապետական և ազգայնական շարժում կուսակցությունները համատեղ հայտարարություն են տարածել Գերմանիայի կողմից հայոց ցեղասպանության բանաձևի քվեարկության հետ կապված։ Ինչպես միշտ, այս անգամ ևս քրդական ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը հրաժարվել է ստորագրել հակահայկական հայտարարության տակ։ Հայտարարության մեջ նշվում է, թե Բունդեսթագում հայկական բանաձևի անցկացումը վտանգելու է թուրք-գերմանական դաշնակցական և բարեկամական հարաբերությունները։ Արցախի Հանրապետության 25-ամյակի և Մայիսյան Եռատունի կապակցությամբ Կրթության, Գիտության և Սպորտի նախարարությունը հայտարարել էր շարադրությունների մրցույթ, որի մասնակցել են դպրոցականներ ողջ հանրապետությունից։ Այսօր ամփոփվել են մրցույթի արդյունքները, լավագույն շարադրությունների հեղինակներն արժանացել են նախարարության պատվոգրին և դրամական պարգևի։ Շարադրությունների մրցույթին մասնակցել է 56 դպրոցական, ընտրությունը դժվար է եղել, լավ աշխատանքները շատ էին։ Հետաքրքիր էր յուրաքանչյուր աշխատանք, ամեն աշխատանքում էր իր
յուրօրինակությունը, ինքնատիպությունը, այն առումով, որ հեղինակները պատանեկան անմիջականությամբ իրենց խոր սերն են արտահայտել հայրենիքի հանդեպ, հուզմունքով ներկայացրել մերօրյա հերոսների սխրանքը, թողել թղթին հանձնել իրենց հոգուց մի մասնիկ և մի նշույլ իրենց սրտից, այդ է պատճառը, որ առանց հուզվելու հնարավոր չէ կարդալ ոչ մի աշխատանք։ 56 աշխատանքներից ընտրվել են շուրջ 1 տասնյակը։ Առաջին մրցանակային տեղ գրաված դպրոցականները պարգևատրվել են նախարարության պատվոգրով և 30,000 դրամ խրախուսական գումարով։ Խրախուսվել են նաև երկրորդ և երրորդ մրցանակային տեղ գրաված դպրոցականները։ Ուզում եմ նախ ձեզ շնորհել, ձեր ուշտերին շնորհել, որ դեպքերում յուրաքանչյուր մի մրցույթ ունենում է նպատակ։ Եվ այդ մրցույթի նպատակն էր ձեր ներկայացրած շահառուների միջոցով Երևան հանել, թե ինչպես եք դուք պատկերացնում մեր երկրի ապագան, ինչպես եք դուք գնահատում մեր հերոսներին, որոնք որ իրենց կյանքն են զորաբերել հայրենիքի ազգագրման, հայրենիքի զարգացման համար։ Դպրոցականների աշխատանքներն առանձնացել են հուզականությամբ և անկեղծությամբ։ Ապրիլյան իրադարձությունների հետ կապված հայրենիքն ու հայրենասիրությունը յուրաքանչյուրի մոտ շոշափելի արժեքներ են վերածվել։ Շատ եմ լսել Արցախյան պատերազմի մասին, մեր հերոսների կատարած սխրանքների, մեր հաղթանակների մասին, և միշտ ոգևորվել եմ լսելով դրանք, սակայն մի պահ թաղցել եմ, երբ զգացել եմ, որ ինչքան անմեղ զոհեր են տվել, նրանք հավիտյան լռել են դառնալով խոսող լեգենդներ։ Պատերազմի մասին լսելու և պատերազմի մեջ վախով ապրելու մեջ այնքան տարբերություն կա, և ես այդ գիտակցեցի այս քառորյա պատերազմի ընթացքում, երբեք չէի պատկերացնի, որ գազ այդ ոսոխը նորից կցանկանա հարձակվել մեր սահմանների վրա և մեր խաղաղորը փոթորկել։ Մեր ուզածն ինչ է, ընդհանրապես ուզում ենք ազատ ապրել, ազատ ու անկախ ապրել և հայերեն խոսել, հայերեն երգել, հայերեն մտածել։ Արդեն 2 ամիս է, ինչ ապրում ենք, կարելի ասած, պատերազմական գոտում, չնայած մինչ այս մենք միշտ ասում ենք, որ չենք տեսել պատերազմ, սակայն սա մեզ համար կարելի ասել, որ պատերազմ է, ու մենք ինքներս էլ այնպիսի սերունդ ենք, որ տեսել ենք այս պատերազմը, ու մեզ համար իրոք կարևոր է ապրել անկախության մեջ։ Ես ավարտել եմ դպրոցը և 4 ամսից հետո պատրաստում եմ գնալ բանակ, այդ մայիսին նշել եմ նաև շարադրությանս մեջ և պատրաստվում եմ հետևել նաև իմ եղբայրների օրինակի։ Մարինա Մկրչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, օր լրատվականի հիմնական թողարկումը ժամը 29-ը։Եղանակի տեսության հովանավորն է SBS ընկերությունը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, օրվա երկրորդ կեսին և գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-7 ամպրոպի ժամանակ 20-25 մետր ուրկնությամբ հարավարևմտի անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 10-15, ցերեկը 24-28 աստիճան տաքություն։